եկեք ինձ, բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ, և ես ձեզ պիտի հանգչեցնեմ։ Բոլոր ժամանակներում Աստծո մարդիկ ծոմ են պահել։ Ծոմը մարմինը զրկելու ճանապարհով մարմնավորը կոտրելու ու անձը խոնարեցնելու միջոց է։ Ծոմապահության առիթները կարող են տարբեր լինել՝ հոգևոր կյանքի արթնության, անձնական կյանքում ունեցած նեղությունների, ազգին սպառնացող վտանգի, կարևոր որոշումներ կայացնելու ու այլ դեպքերում։ Տպիչները և փարեսեցիները շատ ժամանակ ծոմի միջոցով խոնարեցնելու փոխարեն կեղծավորների նման փորձում են ցուցադրել ու բարձրացնել իրենց անձերը։ Ու երբ ծոմ կպահեք, կեղծավորներու պես տրտում էր Սմիլլակ, քանզի իրենց երեսները կավրին, որպեսզի մարդոց երևնան, թե ծոմ կպահեն, ճշմարիտ կսեմ ձեզի, անոնք իրենց վարձքը առած կլան։ Ծոմապահության աղոթքը վերաբերում է բոլորին, փոքրերին, մեծերին, երկրի բոլոր բնակիչներին, տիրոջ պաշտոնը կատարող քահանաներին։ Հովելի մարգարեությունում նկարագրվում է, թե ինչպես հրեաների վրա զորավոր և անթիվ ազգ ելավ ու ավրեց երկիրը, արտերից բերքը վերացավ և մարդկանց որդիների ուրախությունը կտրվեց, այդ պատճառով Տերը բոլորին, մեծերին ու երկրի բոլոր բնակիչներին հրավիրում է ողբալու, սգալու և տիրոջը աղաղակելու համար ծոմապահության օր որոշելու։ Ծոմապահության օր որոշեցեք, հանդիսավոր ժողով քարոզեցեք, ծերերը ու երկրին բոլոր բնակիչները, ձեր Տեր Աստծոյն տուն ժողովեցեք ու տերոջը աղաղակեցեք, տերոջը պաշտոնը կատարող քահանաները սրահին ու սեղանին մեջտեղ թողլան, ուսեն, ով Տեր, քո ժողովրդիդ խնայ է, և քո ժառանգությունդ նախատինքի միտ ար, որ ազգերը անոնց վրա դիրեն։ Ծոմը վերցնում են տարբեր նպատակի համար, օրինակ Աստծո առջև խոնարհվելու համար։ Մովսեսը 40 օր ծոմ պահեց, խոնարհվեց Աստծո առջև, ու ստացավ 10 պատվիրանները։ Եվ Անիկա հուն կեցավ տիրոջ հետ 40 օր ու 40 գիշեր, ոչ հաց կերա, ոչ հալ ջուր խմեց, և տախտակներու վրա ուխտին խոսքերը գրեց, այսինքն 10 պատվիրանքները։ Ակաբը թեպետ Աստծո առջև շատ չարություններ արել, գուրքերի ետևից գնալով, բայց երբ Աստծո առջև ծոմ պահելով խոնարհություն արեց, գրված է, և Ակաբ իր հանդերձները պատրեց ու մամնի վրա քուրց ակավ ու ծոմ պահեց, և քուրձով կպարկեր և կամած կքալեր։ Աստված ասաց Եղյային. «Կտեսնես, որ Ակաբ իմ առջևս խոնարհություն կնե, անոր իմ առջևս խոնարհություն ունելուն համար անոր օրերուն մեջ այն չարիքը պիտի չբերեմ»։ Ծոմը վերցնում է նաև ազգին սպառնացող վտանգի դեպքում։ Եսթեր թագուհու ժամանակ ամբողջ հրեա ժողովրդին մեծ վտանգ էր սպասվում, այն է, հրեաներին պետք է կոտորեին։ Բոլոր հրեաները, մեծ թե փոքր, կին թե տղամարդ, ծոմ պահեցին, Աստծուն խնդրելու այդ մեծ վտանգից ազատվելու համար։ Ու Եսթեր ասավ, որ Մորդքեի այսպես պատասխան տանին. «Գնա դու Շուշանի մեջ եղող բոլոր հրեաները ժողվե, ու ինձի համար ծոմ պահեցեք, գիշեր ծորը 3 օր մի ուտեք ու մի խմեք, նույնպես ալ ես իմ աղախիներովս ծոմ կպահեմ, ու այնպես թագավորին առջև կելեմ»։ Աստված լսեց նրանց խնդրանքը, և հրեա ժողովրդին ազատեց համընդհանուր կոտորածից։ Հովսապատ թագավորը բոլոր հրեաներին հրավիրեց ծոմապահության և Աստծո երեսը խնդրելու։
Երբ Մովաբի ու Ամոնի որդիները Հովսապատի վրա պատերազմելու եկան, Հովսապատ թագավորը վախեցավ, ուտերը փնտրելու ետև եղավ, և բոլոր Հուդայի մեջ ծոմապահություն քարոզեց։ Ու Հուդայանք ժողովեցան, որպեսզի տիրոջ մէ օգնություն խնդրեն, ու Հուդայի բոլոր քաղաքներն ալ Տերը խնդրելու եկան։ Տերը լսեց նրանց խնդրանքը և ազատեց թշնամիների սպառնալիքից։ Ծոմը վերցնում են նաև մեղքի պատճառով կրած անարգության համար։ Երբ Նեմիան գերությունից ազատվածների մասին լսեց, որ նրանք մեծ նեղության ու անարգության մեջ են, գրված է. Նստալացի, մի քանի օր սուկ բռնեցի, և ծոմ պահելով երկնքի Աստծո առջև աղոտ քրի։ Եվ այս ամսուն 44-րդ օրը իսրայելի որդիները ծոմով, կուրծերով ու վրանին հող ցանած մեկտեղ ժողվեցան։ Իսրայելի որդիները ծոմով, քուրծով բոլոր օտարազգիներից զատվեցին, իրենց մեղքն ու իրենց անօրենությունը խոստովանեցին։ Ծոմ վերցնում է նաև նեղության կամ հիվանդության ժամանակ։ Դավիթ թագավորն իր երեխայի համար ծոմ պահեց, և Դավիթը Մանուկին համար Աստծո յաղաչեց, ու Դավիթ ծոմ պահեց, ու գնաց բոլոր գիշերը գետնի վրա պարկեցավ։ Դավիթ թագավորը ծոմ էր պահում նաև ուրիշների համար։ Բայց ես անոնց հիվանդության ատեն քուրց կհակնեի, և իմ անձս ծոմով կչարչարեի, ու իմ աղոթքս իմ ծոցս պիտի դառնայ։ Նոր կտակարանում մշտապես առիթներ են լինում ծոմապահության համար։ Աննա Մարգարեն, և որ Փևարի էր գրեթե 84 տարվան, ու տաճարեն չէր զատվեր, հապածոմով և աղոթքով Աստծո ծառայություն կներ գիշեր ու ցերեկ։ Պողոս Առաքյալը, միսիոնարական ճանապարհորդությունից առաջ։ Ու երբ ասոնք տիրոջ պաշտոնին մեջ էին և ծոմ կպահեին, հոգին Սուրբը ասաց. «Զատեցեք ինձի Բարնաբասը և Սողոսը, այն գործին համար, որու ես կանչեր եմ ատոնք»։ Նա մշտապես գտնվում էր ծոմապահության մեջ, ջանքի ու աշխատանքի մեջ, շատ անգամ քնահատության մեջ, անօթության ու ծարավության մեջ, շատ անգամ ծոմ կենալու մեջ, ծուրտի ու մերկության մեջ էի։ Հիսուսն ինքն էլ ծոմ պահեց փորձության ժամանակ։ Այն ատեն Հիսուս անապատ տարվեցավ Սուրբ Հոգին, որպեսզի սատանային փորձվի, և 40 ցորեկ ու 40 գիշեր ծոմ պահելուն ետք անոթեցավ։ Իհարկե, ծոմապահության ուրիշ առիթներ էլ կան, բայց գլխավորն այն է, որ մենք հասկանանք, թե որքան կարևոր է ծոմը հավատացյալի կյանքում։ Եկեք մենք նույնպես հետևենք Պողոս Առաքյալի օրինակին ու մշտապես ծոմով աղոթենք մեր անձերի, մեր բարեկամների, մեր ժողովրդի ու մեր ազգի համար։ Շատ վկայություններ կան ծոմապահության աղոթքի մեծ արդյունքի վերաբերյալ։ Ամենամեծ օրհնությունը, տիրոջ մոտիկությունն ու Սուրբ Հոգու լեցունությունը եղել է այն ժամանակ, երբ ծոմի ու աղոթքի մեջ է եղել մարդը։ Ուստի հաճախակի ծոմապահության աղոթքով տիրոջը խնդրենք եկեղեցու արթնության, մեր բարեկամների ու մեր ազգի ապաշխարության համար։